Հավատացյուն աստում ենք առաջ հաջորդ համարը պատկերացեք ամենա թամադա մարդը։ Եվ այսպես դիմավորում ենք Տիկոին և Վաչեին։ Բարև ձեզ, բարև ձեզ հարգելի հեռուստատող, բարև ձեզ հարգելի հյուրեր, այսօրվա իմ հյուրն է հարսանիքների, կնունքների, ծնունդների, տարբեր միջոցառումների, կենաց ասած, թամադա, թամադաների պապա, ամենաթամադա մարդը, դիմավորեք! Բարև ձեզ! Ոչ թե բարև ձեզ, այլ բարով տեսանք, բարով տեսանք, սիրելի ժողովուրդ, լսրեք բաժակները, լսրեք թող գինին հոսի, աչկերով խոսի, բարև հայություն ու դաժը լոսի. Իրոք, հիանալ է, շնորհակալություն, խնդրեմ նստեք, նստեք. Թամադան միշտ պետք է ոտի վրա լինի, աղբերս, միշտ Թամադան պետի չվստի ղեկ իր ձերքում, Թամադան իրավունք չունի նստելու, բայց դե ու կարակը չենք ընգեց ավտան, նստեմ աղբերս, աղբերս ասեցի խմենք մեր հալալների համար, եղբայրների, քույրերի, բաժակ բարձրացնենք, անպակաս լինեն. Ես հասկանում եմ, իրոք սա ձեր տարերքն է, բայց ես հարցեր ունեմ, որ պետք է հղեմ ձեզ, կարող եմ? Այո, շուտվանից եք դուք որպես թամադա, հա? Ես որ ծնվեցի, արդեն կոստով էի, ծնվեցի ու մի անգամից բժիշներին ասեցի, շնորակալ եմ այսօրվա համար, շնորակալ եմ, իմ հայ բժիշքներ միշտ առողջ եղեք, կապրեք դուք իմ մտքում անթիվ անհամար, մենակ պորտալարս խնդրում եմ կդրեք, ասեցի ու մի անգամից կաթը խմեցի գնաց, ու դրանից հետո մի անգամից շուտ տաքսի կանչեցի ու գնացի, ուր, դե հետորը հարսնիքի է, արդեն զակազ է իվեկալ է, է, Պաստորին կարելի ասել, որ իրոք դուք ծնված օրվանից թամադա եք, ա? Այո, ես ծնված օրվանից թամադա եմ, ես մի անգամ դեկ պատմեմ, գնացի դպրոց, դասի, մտաներս դասատուն ասեց, ինչու երեք դասի չեիր եկել, ասեց, ինչու երեք դասի չեիր եկել, պայուսակը զբացեցի, հանեցի բաժակը, արդեն լծրած, ու ասեցի, նրանց հետ ենք մեծացել, կյանք ենք տեսել, հիացել, իրենց բակում խաղացել, ճիշտն ասաց, տատիկս էր մացել։ Իրոք ինձ համար արդեն ամեն ինչ պարզ է, թե դուք ինչ տիպի մարդ եք, այդ հետաքրքիր է այդ ձեր ամբողջ այդ պրակտիկայի ընթացքում, չէ, որ միլիոնավոր մարդկանց հետ եք շպվել, այդ ինչ դեպքեր են հեջ եղել։ Օրինակ, ես վերջերս հարսանիքի էի ու արդեն այդ հարսանիքի վերջերներ են, որ արդեն բոլորը գինովցած էին տակը ու սենց բեկել նայեմ հերվից սենց արանքներով ծորալով ինձա մոտենում քավորը, ծորալով սենց եկավ սենց մոտիկ, իրա պլուշվի միշկա դեմքով ու… ու ինձ ասումա ապեր, պտի խմես մերած պիտբուլի սկենացը, դե քանի որ կավորը մարդ չի, կավորը սրպությունը, ես մի անգամից վերցրեցի բաժակը, ասեցի լծրեք արաղը, խարնեք ռեդբուլը, թող հավերժ հիշվի սատկած պիտբուլը, այո, հետո, ու ասենք, ինձ թված, քանի որ ուրախ առիթը, ասեցի մարդիկ երևի կնեղվեմ, որ ես ինչ ես խմում, բայց պարզվումա, որ միակը չեր կավորը, ու էլի մարդիկ կայն ու հաջորդ կենացը մի անգամից սայր, լծրեք վիսկին, խարնեք խնձորի սոկը, հոտնկայս հիշենք ազաբի սատկած փոքը, այդենց մյուս կենացներ, ու մի անգամից մյուսը արդեն, լծրեք սամբուկան, ծյորկեք բազուկը, թող հավերժ հիշվի խնամուց ովա խոզուկը, բայց մի խոսքով
Այդ սկենացները գնալով թեժացան։ Լավ, իսկ հետաքրքիրը խորովածը ո՞նց է, այ խորովածը դեր, խորովածը մեր սեղանի զարդը, հայոց խոհանոցի ծաղիկը, խոզի միսը, ծաղիկը խոզի միսը, այսպես այն է, խոզի այդ ամենի հասկանալի է, ասենք եթե չի լինում խորոված, ուրիշ ուտես տա, օրինակ եթե ինչ որ խնդրեմ ա եղել խորովածի հետ, կենացը սսում ա սենց, ասենք ճիշտ ա, մեզ խապեց այդ միս ծախող տուֆտեն, բայց մենք ուտում ենք մեր խփած քյուֆտեն ու գալիս է քյուֆտեն, էլի հասկանում եք։ Ահա, իրոք շատ հետաքրքիր է։ Այ հետաքրքիր է, ո՞նց է ընդհանրապես Թամադան պետք է հումորի ինչ-որ զգացողություն, հա։ Այո, Թամադան պետք է հումորի զգացողություն, փխկիկներ են, կատակներ պիտի ունեն, ասենք օրինակի համար ով գլինի այնքան արագ, որքան ռակետը եւ գբռնի արսի գցած բուկետը, ասած փխկիկներ են, ծիայինս են Լավ, այդ ամբողջ հասկանալի է, ապրած կյանքը, Թամադայություն, ամենա հետաքրքիր, ամենա սենց արտարոց, այո, արտարոց դեպքը ես վերջերս եղավ, գնացել էի հարսանեկի, մեկել նայում եմ, որ ես հարսի դեմքը ծանոթ է, ու զգացի, որ ես հարսի հարսանեկին ես արդեն 4-րդ անգամ եմ վարում։ Հա, ու էդ իլը մենակ ես, մենակ ես 4-րդ անգամ, սենց մի քոսքով թեժացավ, կենացները թեժացան ու ես չդիմացա, վերջը ասեցի, բարձացա, ասեցի, սիրելի ժողովուրդ, լսեք իմ այս ձոնը, չէ լինի այս գեղեցիկ հարսանյաց տոնը, չէ նստի հարսը Rolls-Royce Phantom-ը, եթե չլիներ բժիշկ գինեկոլոգ Գևորգյան Անտոնը։ Ուտեղ Սկեսրարի դեմքը փոխվավ, դարավ կոնկրետ Հուլիոս Սկեսրարը, ուզես պատարակը տնգցրես դոշիս։ Ես դրանից հետո շատ հիասթափվեցի այս բիզնեսից և թողեցի Թամադայությունը, գնացի հորս մոտ, առանց այդ հերս միշտ ասում էր, թող արի մեր բիզնեսը առաջ կտանենք, ստիպված թողեցի ու գնացի պապայի հետ աշխատելու։ Եվ ինչ էիք աշխատում։ Դե բրիլյանտի հանքեր ունենք, էտենք էլի իմյա ծառայությանը։ Մի դեպ ես գործարքի եմ, ես պետք է գնամ, շնորհակալություն մարդիկ, շնորհակալություն։ Դե ինչ ավարտվեց մեր հաղորդումը։